Մատինյանի նշխար, համեղ է տուն տար։ Յուրաքանչյուր աստծո առավոտ Մատինյանի նշխար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության աշխատակիցները շտապում են հիմնարկություն՝ բարեխղճորեն կատարելու իրենց սուրբ գործը։ 15 տարվա պատմություն ունեցող ընկերության փորձառու աշխատակիցների արդար քրտինքի ու մեծ սիրո ծնունդն է հացը, որ անպակաս է առողջ ապրելակերպին կողմնակից հայի սեղանից։ Աշխատակիցները ծնողի սրտացավությամբ են սնել ու մեծացրել ընկերությունը, դարձնելով 15 տարեկան։ Այսօր հրճվանքով վայելում են իրենց աշխատանքի պտուղները, քանի որ ազատամարտիկների 25 հասցեում իր դռներն է վերաբացել Մատինյանի նշխար սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության խանութ-սրահը։ Ունենք մեր մշտական հաճախորդները, որոնք գիտեն, որ մենք արտադրում ենք միայն էկոլոգիապես մաքուր եւ որակյալ հացեր։ Մի նպատակ ունենք, որ ժողովրդին միշտ ապահովենք բարձրորակ արտադրանքով եւ հաճելի միջավայր լինի։ Նպատակը այս վերանորոգման միայն դա է եղել։ Առավոտվանից ես կանգնած եմ, նայում եմ, մարդիկ գալիս են, անմիջապես դեմքների արտահայտությունը փոխում է, ժպտում են, ուրախանում են։ Մատինյանի նշխարը ստեղծման պահից ի վեր համով հոտով հացաբուլկեղենի հարուստ և անընդհատ թարմացող տեսականի է մատուցում իր հաճախորդին։ Այսօր այլևս հաճախորդների վստահությունը շահելու խնդիր չունեն, քանի որ վերջիններս շտապում են վայրկյան առաջ գնել առանց հավելումների էկոլոգիապես մաքուր հացը, որ թխվում է բացարձակապես սանիտարահիգիենիկ մաքուր պայմաններում։ Հացաբուլկեղենի 20-ից ավելի տեսականի է արտադրում հիմնարկությունը, որ յուրաքանչյուր ամիս համալրվում է նոր տեսականիով։ Այսուհետ Մատինյանի նշխարի յուրահատուկ բուրմունքով խմորեղեններն ու տորթերը սպասում են դառնալու ձեր տոնական սեղանի զարդը։ Առաջիկայում փորձում ենք ավելի դիետիկ հացերի վրա տեսականի ավելացնել։ Ժողովուրդը հասկանում է, որ ավելի լավ է օգտագործել էկոլոգիապես մաքուր հաց։ Շաքարային դիաբետ ունեցողների համար մենք տեսականները կավելացնենք։ Բուլկու արտադրությունը մի քանի տեսականի արդեն ավելացրել ենք վերջին ամսվա ընթացքում։ Մեր կազմակերպությունը շուրջ 15 տարվա պատմություն ունի եւ ստեղծման պահից ի վեր առաջնորդվում է մի կարևոր սկզբունքով՝ մեր քաղաքի բնակչությանը մատակարարել միշտ թարմ, որակյալ եւ առանց հավելանյութերի հաց։ Եւ ինչ խոսք, այդ մատակարարումը շատ կարևոր է, շատ ավելի հաճելի է իրականացնել արդի վերանորոգված վաճառակետերի միջոցով, որոնցից մեկի հերթականի բացումն է այսօր։ Խանութ-սրահի բացմանը ներկա են ոչ միայն աշխատակիցները, այլև հավատարիմ սպառողները, որոնք գնումներ կատարելուց հետո մասնակցեցին վիճակահանությանը և շահեցին իրենց դրամական պարգևը։ Նոր չենք այս խանութի հետ ծանոթ, պարզապես վերանորոգումը շատ ընտիր է, շատ ավելի քաղաքակիրթ և իրենց վերաբերմունքը և մատուցման ձևը, ամեն ինչ շատ լավ է։ Ամեն ինչ լավ է, մենք գոհ ենք իրանցից, իրանց սպասարկումից։ Շատ գեղեցիկ խանութ, լավ հաց, ինչ ասեմ, հացից չենք կշտանում, եկած օրվանից հաց ենք ուտում, ձեր հացը ինչքան գոհ եմ, բառ չեմ գտնի, որ ասեմ։ Մեր հացը շատ լավն է և էկոլոգիապես է մաքուր, ամեն ցեխում 3 հատ լվացարան կա, տաք ջուր կա, սառը ջուր կա, ժողովուրդը լողանում են, ամեն հարցում էլ մենք լավ ենք զգում մեզ ստեղ։ Հաճույքով կսպասարկենք ձեզ թխվածքներ, քաղցրավենիքներ, հացաբուլկեղեն։ Թե որն է հացի յուրօրինակ համի գաղտնիքը, աշխատակիցները պատասխանեցին՝ մեծ սերն ու նվիրումը։ Որն է հիմնարկության գլխավոր նպատակը՝ սպառողին գոհացնելն ու վստահությունը չկորցնելը։ Որն է աշխատակիցների ակնկալիքը՝ սպառողի շնորհակալությանն արժանանալն ու կրկին անգամ սպասարկելը։ Ինչ կառաջարկեն քաղաքացիներին, պատասխանը միանշանակ է՝ Մատինյանի նշխար, համեղ է, տուն տար։ Հերմինե Այվազյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։